Հունվարի 5-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա շարունակում է ազդել հզոր անտիցիկլոնը, որ իր ազդեցության ոլորտում է վերցրել ոչ միայն Հայաստանը, այլ ամբողջ տարածաշրջանը։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության տարածքում տեղումնաբեր անպամացության կուտակումներ չկան։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում բոլոր մարզերում առանց տեղումների եղանակը կպահպանվի, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում կնվազի մոտ 3-5 աստիճանով, իսկ մյուս շրջաններում այն էապես չի փոխվի։ Շիրակում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը 6-11 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-7 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն կանխատեսվում նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 6-10 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-6 աստիճան տաքություն է, նախալեռնային գոտում գիշերը պետք է սպասել 4-6 աստիճան ցուրտ, ցերեկը 4-6 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում կայուն եղանակը պահպանվում է, գիշերային ժամերին 8-13 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-7 աստիճան տաքություն է։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է առանց տեղումների եղանակ, Լոռիում գիշերը 5-9 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-12 աստիճան տաքություն է, Տավուշում գիշերը կանխատեսվում է 0-5, ցերեկը 10-14 աստիճան տաքություն։ Առանց տեղումների օրը կանխատեսվում նաև Արագածոտնի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 7-10 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-5 աստիճան տաքություն է, իսկ նախալեռնային հատվածում գիշերը սպասվում է 3-6 աստիճան ցուրտ, ցերեկը 4-7 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 6-9 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-7 աստիճան տաքություն է, Արմավիրում գիշերը կանխատեսվում է 8-10 աստիճան ցուրտ, ցերեկը 5-7 աստիճան տաքություն։ Կայուն եղանակ է սպասվում նաև Վայոց Ձորի մարզում, լեռնային գոտիներում գիշերը 6-9 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-5 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 5-8 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-7 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում ցերեկային ժամերին ջերմաստիճանը կնվազի 3-5 աստիճանով, սակայն այն կշարունակի կլիմական նորմայից բարձր մնալ մոտ 5-7 աստիճանով։ Հովտային գոտում գիշերը 0-4, ցերեկը 10-14 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 4-8 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-10 աստիճան տաք է։ Եվ Արցախում գիշերը կանխատեսվում է 1-5, ցերեկը 9-13 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը 5-7 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-7 աստիճան տաքություն է։ Սրանք են եղանակային վերջին կանխատեսումները, կհանդիպենք վաղը։